կաց կիսապաշտպանը առաջին անգամ հայտարարությամբ է ընդգրկվել եւ ԲԿՄ-ի եւ նոյ խաղացողները մրցավարների ուղեկցությամբ արդեն դուրս են գարցակվողի դիրքում Լևոն Բաշոյան համար 18 արձակման եզրերում Միսակ Հակոբյան համար 7 եւ Նարեկ Հովանիսյան համար 21 եւ կենտրոնում Արայիկ Էլոյան համար 9 Արմեն Գյուլբուդաղյանը ԲԿՄ-ի գլխավոր մարզիչն է Էլիքսեթյանը Էրիկ Նալբանդյանը Սուլեց Նոան սկսում է այս խաղը դաշտի կենտրոնից Իսկ Արմեն Գյուլբուդաղյանը 9 փոփոխություն է կատարել մեկնարկային կազմում Կիլիկիայի դեմ խաղի։ Համեմատ հիմա ԲԿՄ-ի գրողը ընդհատեց իշտպանները՝ մյուս բոլոր ֆուտբոլիստները, ովքեր Կիլիկիայի դեմ խաղում մեկնարկային կազմում էին, այսօր մնացել են Պայեստայինների նստարանին վտանգավոր գրո։ Նոայի դարպասին ԲԿՄ-ի ֆուտբոլիստները ակտիվ են հարձակման գծում։ Բաշոյան բարձր է ստացվում դեպ Պլոշյադնին։ Նորամուտը հասցրել է նշել Նոայում Իմրան Օլադումար լավ փոխանցում եղել Չինարի ուղությամբ։ Չինարի շատ վտանգավոր էր առաջին րոպեներից Հայաստանի ազգային հավաքականի պաշտպանը մեկնարկային կազմում է խորքից լավ փոխանցում Չինարի Մատեուս Սայաս մտավտուգանային հրապարակ Այաս 11 մետրանոց Էրիկ Նալբանդյանը ցույց է տալիս 11 մետրանոց նշակետը ԲԿՄ-ի պաշտպանը համաձայն չէ Պետիկ Մանուկյանը գնաց սահակման փորձում էր հեռացնել այսպես կար 11 մետրանոց Արման Ներսեսյանն էլ հուշում է մրցավարին որ չկար խախտում բայց Սենրիկ Նալբանդյանը շատ մոտ էր ու խախտում արձանագրում է Նոան արագ կարող է առաջ անցնել հաշվի մեջ Սուլում է Էրիկ Նալբանդյանը Մատեուս Այասն դեմ Արման Ներսեսյանի Այաս եւ դիպուկ է արվածում բրազիլացի շատ լավ կատարեց արվածը Նոան բացում է հանդիպան հաշիվը 6-րդ գոլ Հայաստանի պրեմիեր լիգայում ընթացիկ խաղարկություն ու Նոայի համար եւ դեռևս սեփական դարպասը Նոայի դարպասապահները անառիկ են պահում Շիրակի դեմ խաղում Օգնեն Չանչարևիչներ պաշտպանում դարպասը Այսօր Ալեքսեյ Պլոշյադնին է առաջին րոպեներից դարպասում եւս մեկ անգամ շատ վստահարված է Մատեուս Սայասի Իսկ Պլոշյադնի Սլիեմայի դեմ կոնֆերենցիաների լիգայի խաղում արտագնա խաղում պաշտպանին խլում է գնդակը ԲԿՄ-ն Արայիկ Էլոյան կորցրեց արձակվողը Արված ենք տեսնում ամեն դեպքում Արդեն իրացնել Տուգանայինը Բաշոյան պատիր վրա վերցրեց եւս մեկ արված Լևոն Բաշոյանի կողմից նա Ռուժոմբերոկի դեմ պատասխան խաղի մասին է Խոսքը հիմա ԲԿՄ-ն վտանգավոր հակագրո է ձեռնարկում Նարեկ Հովանիսյան անդրադարձ եւ հենց Հովանիսյանն էլ իրացնում է անկյունային փոխանցում Տամրոնա Գոնսալո Սիլվայի Նոա տեղափոխվելուց հետո շատ լավ զույգ են ձևավորել պաշտպանության կենտրոնում վտանգավոր էր փոխանցումը ուժեղ էր ամեն դեպքում Չինարի համար Արտյոմ Ավանեսյան եւս մեկ փոխանցում Օլադումարի համար Նոյ Մարզիչի եւ Չանչարևիչի փոխանցում կենտրոն Բաշոյանը հեռացնում է խլեց վերադարձրեց Նոան եւս մեկ հնարավորություն Այաս Սալո Սիլվա Ավանեսյան մտնում է Տուգանային հրապարակ Ավանեսյան կենտրոն ուղարկեց Իմրան Օլադումար եւ ինչ դիրքից է վրիպում Օլադումար Գրենիկ Պետրոսյան արվածում է Գրենիկ Պետրոսյանը եւ ձգվեց ու հեռացրեց Նարեկ Հովանիսյան կենտրոնով առաջ է ուղարկում Էլոյանը միացավ Աղբալյան կրկին Էլոյանի ուղությամբ եւ կանոնների խախտում Արայիկում եւ ինչ որտեղ կխանգարի նաեւ ֆուտբոլիստերին խնդրեմ Արայիկ Էլոյանին Օլադումար Այաս Այաս փակե Արգիշտի Պետրոսյանը փակեց արվածի ճանապարհը եւ հանդիպման մեկնարկից ի վեր բայց հիմա կարողացա նաեւ արագ վերադարձնել եւ վտանգավոր գրո է ասունանում Արայիկ Էլոյանը չանցավ փոխանցումը այլապես բավականին վտանգավոր եւ Հեռանկարային կարող է լինել շարունակությունը հակագրո Այաս Սերալ Չինարի Չինարի եւ ինչ դիրքից է վրիպում Սերալ Չինարին Գոնսալո Սիլվան Շատ փորձառու եւ ամուր կենտրոնական պաշտպան Իմրան Օլադումարն է արագան ու միայնակ ցախ եզրով Փոխանցում կենտրոն տարավ Չինարին
Հերալ Չինարի անդրադարձ եւ գնդակը չի հայտնվում դարպասում։ Պեդրո փոխանցում բարձրից Գոնսալո Սիլվա եւ գեղեցիկ բրոկի դեմ Սլովակիայում խաղալու հիմա վտանգավոր գրոհ բկմային Արեք Հովանիսյան արվածում է, ինչ գոլ կլիներ Արայք Էլոյան դա կմցնելու խաղի մեջ, ռիսկային էր, սխալվում է դարպասապան Արեք Հովանիսյան, Հովանիսյան ծածրից փոխանցում, այդ փոփոխության մասին կխոսեմ, նո այ դարպասում Ալեքսեյ Պլոշադին է 92 համարի մարզաշապիկով, ձախից պաշտպանության Մարկոս Պեդրո համար 6 աչից, Բրայան Մենդոզա 14 կենտրոնում, թիմի ավակ Գոնսալո Սիլվա 37, հետևենք նո այ գրոին Արտեմ Ավանեսյան, Գրենիկ Պետրոսյան եւ քարկում է նո անանկյունային արվածը, չկա ավելացում թիմ արկման արդյունքում, Պեդրո արված կամ պաշտպանը հեռացրեց, կեսում առաջին առաջխաղացումը Բաշոյան, կենտրոն է ուղարկում Մելոյան, փոխանցում Իսակ Հակոբյան, նոն հետևենք այս գրոյի շարունակությանը, խլեցին գնդակը պաշտպանները, Խամոյան կենտրոնով արված եւ Ալեքսեյ Պոլի շնորհիվ բրազիլացին այսօր պայեստայինների նստարանին է, Իսակ Հակոբյան ակտիվ է, Հակոբյանը երկրորդ կեսում արվածում է, փակեց Գոնսալո Սիլվան, եւս մեկ արված բարձրից Արեք Հովանիսյան, հասկացավ ինչ տեղի ունեցավ եւ կարևորն այն է, որ ամեն ինչ կարքին է ու շարունակվում է հանդիպումը, Մատեոս Այաս, Գրենիկ Պետրոսյան եւ գրավում է դարպասը Գրենիկ Պետրոսյանը ու չի տոնում խփած գոլը, իհարկե հասկանալի է որքան շատ հանդիպումներ է անցկացրել երիտասարդ հարձակվողը բկմայում, Փյունիկում նա այդպես էլ շատ խաղաժամանակ չստացավ, հարձակությունը մեծ էր, բարդ էր այնտեղ շատ խաղալը, բկմայում պատմությունն այլ էր, բնականաբար Գրենիկ Պետրոսյանը խաղաժամանակի խնդիր չուներ, եւ նոա տեղափոխվելուց հետո առաջին գոլն է խփում եւ այդ գոլը բկմայի դարպասը, Մատեոս Այասը ակտիվացավ, գոլային փոխանցում կատարեց, ավելացնելով խփած գոլին նաեւ ասիստ, 115 խաղ է անցկացրել Գրենիկ Պետրոսյանը բկմայում, 33 գոլ, 15 գոլային փոխանցում, յան տեսեք ինչպես կռվեց, խլեց գնդակը, ճիշտ է այն արակ Բաշոյանի մոտ հայտնվեց Լևոն Բաշոյան 11 մետրանոց, Իգնալ Բանդյանը շատ մոտ էր առանց վարանելու, ցույց է տալիս 11 մետրանոց նշակետը, սպասենք կրկնապատկերի, փախցրեց գնդակը Բաշոյանը, սա ընդհանրապես քննարկելու չէ, տարել էր գնդակը, փորձում էր հասնել եւ Պլոշադնիի հարված, ակամայից ունի մեկ գնդակ հետ բերելու բկման, դեղին քարտ է ստացել նոյի դարպասապան, ներողություն է խնդրում, միտում չկար բնականաբար եւ լավ է որ ամեն ինչ այսպես ընկերանում, Սուլիչի ձայնը լսում ենք, Էլոյան եւ հաշիվը կրճատված է 1-2 բկման նոյա, շատ արդյունավետ մեկնարկ ունենք երկրորդ խաղակեսում, ցավոք նոյի գլխավոր մարզիչը այս հանդիպման այդ խաղի ասուլիսին չի կարող ներկայանալ, Սյան եւ եւս մեկ անկյուն են, բացի դարպասապաններից Կարեն Հովանիսյան, Էդիկ Վարդանյան, Մերթ Գոնսալո Սիլվա, Վիրջիլ Պիսոն բարձր է, Սիլվա, Սիլվա Վիրջիլ Պիսոն անդրադարձ արմ, Պիսոն կրկին մտավ տուգանային հրապարակ, Արտյոմ Ավանեսյան անձայնը մարզիչների կողմից, Բայան Մենդոզա բարձրից փոխանցում Մայասի համար, ուժեղ էր, լավ փոխանցում էր Միսակ Հակոբյանի ուղությամբ, Հակոբյան մտավ տուգանային հրապարակ, Հակոբյան չկա խախտում, իհարկե արված հետևեց այստեղ, ջանում լավագույն հենակետայիններից մեկն էր
նախորդ մրցաշրջանում մեր առաջնության արված Սարդակ Դաշյան կարող էր գոլի հեղինակ վերսալ ֆուտբոլիստ համարել, այսօր խաղում է մաքուր հենակետայինի դիրքում, հաճախ տեսնում ենք կենտրոնական կիսապաշտպանի դիրքում, նորաս Գրենիկ Պետրոսյան հարված բարձր Տնայեվելոյանի համար, փորձառու պաշտպանների դեմ, նոյ պաշտպանները լավ են վերահսկում, Մարկոս Պեդրո հարված Արտակ Դաշյան հեռու տարածի, Այաս Դաշյան Երկին Մատեուս Այաս հարվածում է Այասը ոտնաթաթի դրսի հատված, Զավեն Խուդավերդյանը Մարտին Գամբոշի փոխարեն, հեռանում է նաև Պեդրոն, Մարկոս Պեդրոն նրա փոխարեն էլ Հովհաննես Սամբարձումյան, մայ հաջորդ հանդիպումը տեղի ունենալու օգոստոսի 39-ին, այդ փոխանցում Արտակ Դաշյան, Խուդավերդյան անցավ Զավեն Խուդավերդյանի, փոխանցումը Մատեուս Սայաս և հարված ու փրկում է Արման Ներսեսյանը, Հովհաննես Սամբարձումյանն է